Մաքրու ճու չկա քաղաքում։ Ոչ փողոցները գմաքրեն, թոզը փոթ չեք տեսնի մայթերի բոլորն ինչի։ Քամին որ կենի թոզի մեջ կորի։ Քանիմ հանք կա, ասեն կտկան։ Էլի քամին կա, էլի վերևից փճեկը վերից ծարեից կբերեմ։ Փոշի Երևան է կա, ցավ տանեմ։ Փոշին ինչ որ չեղնի։ Արտիկում էս փոշի չեղնի, դիգան հնար բան է։ Տուֆը առաջ 15-20 հանք աշխատիր, թոզը որ քամին գելնի, չէ թոզը կարծաղ արտիկ։ Այսօր այդ հանքերներ չեն աշխատի։ Այդ թոզից է մենք բերձանք համայրա։ Մեր ու հանք աշխատի, չի աշխատի այդ է։ Հիմա արդեն սկսել են ծածկել, ծարգը տենգեն ու եթե այդպես էր դա, մեր 3 տարի հետո շատ լավ։ Մեր արտիկում փոշին միշտ եղել է, որտեղ քամի է միշտ արտիկում։ Այդ փոշին չի վերանա մինչև մեր հանքերի այն կոմունիստների ժամանակվա հանքերը, եթե լրի փակվեն, հողով ծածկվեն ծառներ, տնվում են փոշի չի եղել արտիկում։ Հաշիկ չկա, հաշիկ կրիչկա չկա։ Սաշներ վարակեն շները մարդը կես զիբիրել սնեգը կերտա շները սա ծմնեգի սա տաշներ է վարակ ուշար սար հնա զիբիրի մեջ կորած է մակրոչկա բանչկա ճանաբարները միուս միուս բոլորն են հախ հախ մեջ կորած են փոշին էլ որ անցրև չի գալիս փոշին է հիմնականը ծաղիկ մարիկ է չեն ցանում էլ այդպես որտեվ դեսի մեկի չեն տեղը չի ախբարություններն ու մեն բաներն բայց է քամին, այս տելեֆոններ, բան, սա աղդոտում են օտը։ Հավաքարանները ես իշխան լավ գիտեմ հավաքարան բոլորի 7 հոգի են։ Ամեն օր էլ դուս են գալիս մաքրության։ Չէ, այդքան աղքը չէ, մեր մոտ իրավիճակը լավ է համեմատաբար։ Եղավ։ Փոշին միշտ էլ կա առայժմ։ 37 փողոցը, սախը քարուքարա է սախ։ Չեն կրնանցնենք։ Կարելի է նայել եւ երկրորդական փողոցներին էլ ուշադրություն դարձնել։ Եվ երկրորդական փողոցների ասֆալտապատման խնդիրն է շատ, բայց հենց փոշին դրանից է։ Դե աղբա հենց թափում ենք գետակի մեջ։ Հենց մեջտոն է ընտեղը, որ գետակը կողքից ասում է ու աղբա լրիվ մեջն է։ Արաշնային է Գյումրիում, Գյումրի գետը։ Ես ուղ եմ ու լուզում առաջ, նստած են տիա, թող առաջ արգեն, այ կեզի բան, են զոր մենա է շատ բանգուզ եմ։ Իրևիս տվավ անդրև եղալ, թորզը կիրնի կերատ, ընտի եղնի, ինչ կրդանսը։ Ծասկեր ծարդանգել ու վերջ։ Աստեղ ճարեն, որ թորզը չելնի մարդուդ է, ճրարային մակին, հարած սովետի վաղ, որը վեց անգամ կճարեին։ Համի դաժը մի օր մի անգամ է չեմ ճրել։ Ես չիտեմ ինչ կարաճ արգեմ, քաղաքապետարան կա, բանկատողինան գետակ կրմի։ Դու լուծում է որն է ինչ որ կրանեն կենեն այ քուրիկ ջան, ես ինչ ասեմ լուծում։ Լուծումը 100 տարի է չկա։ Նա ժորդի դուկանի մերի, որ ախբրեստը գտե դու նա դուկանի մերի, որ ախնա մարտը։ Մինչ է դուկանը սիմի ժորդի չեպի։ Ժորդի կասկաբի չի դա։ Բոլորը մի գիտակցություն չունեն էլի, որ ասենք գիտես չի կարելի։ Այդ բառը մեզ համար շատ թանկ էլ որ մենք ձեր բերենք, չի կարելի, դա ուրիշ բան է, որ գիտակցեն բոլորը։ Ժամանակին մաքրեն, ժամանակին ասֆալտ հապեն, սարկեն, շինեն, ես ասֆալտ չի օրանում են, սա ասֆալտը օրանում են, մի ամիս հետո արեք տեսեք, ասֆալտը է դի։ Փոշին որ չեղնի ջրցանում, դե եղնի մեկենաներով, հարապես, հետի ոչ միայն Մարալիգում, ընտան ուր Հայաստանում։ Դե ես էլի մեզ հին եղածն է, ուղակի ջարել է, բան է, դրանք են հիմնականում, ոչ պետք է մեկի ուշադրություն դարձրի։ Մաքրության հիմնական առաջին նպատակը փողոցների լրիվ ասֆալտապատումն է։ Դե հիմա ամառվա սեզոնին բդի փողոցները խաչապը ջրապատեն, բայց մեքենա ունեն, չէ, ինչի համար չեն անում, չեմ հասկանում։ Քանի տարի չի ասֆալտապատվել, երկաշարից առաջ, շատ առաջ։ Քան անգամ է գրեցին, կփողոցեցինք։ Ամեն առավոտյան շատ շուտ, չգիտեմ, ջրցան մեքենաներով զբաղվեն փողոցների փոշին, որ ցերեկը երբ որ մարտաշատ է, փոքրիկների հետ եւ մեծերը եւ այլն այդ մաքուր օդ չնջեն, այդ կամ բան։ Դե այդ աղբամանները շատ լինի։ Որովհետեւ ոնց որ ալարում են մարտիկ մինչեւ աղբամանը հասնեն, ու աղբը թափում են դրսում ավելի շուտ։ Կառավարումը պետք է լինի կանոնակարգված, ոչ թե համարտ իր բանը կողմը տանի։